Ես դրա համար հանձնաժողովի նիստին ասացի, որ սկզբնապես մենք կազմեցինք այն հարցումների ցուցակը եւ հովանդակությունը, եւ հարցումների արդյունքում ստացված տեղեկատվության արդյունքում մենք արդեն կազմելու ենք հրավիրման ենթակա բոլոր անձանց ցուցակը նախնական, եւ բնականաբար յուրաքանչյուր փաստաթղթի ուսումնասիրության արդյունքում լրացուցիչ առաջանալու են այլ անձանց, պաշտոնատար բազմաթիվ անձանց հրավիրելու անհրաժեշտություն։ Խոսքը վերաբերում է հատկապես, ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, գաղտնիության, հեռախոսային խոսակցությունների գաղտնիության ապահովման եւ այդ ապահովման համար պատասխանատու սուբյեկտների ներգրավմանը, որովհետև մեզ համար առաջնահերթ է եւ սահմանադրական եւ ազգային անվտանգություն է, որպեսզի մենք վստահ լինենք, բազմից ասել են, որ Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկը չի կարող դառնալ ապօրինի գաղտնալսման զոհ։ Եվ ինչպես տեսակ մեր գործընկեր պարոն Բագրատյանի առաջարկությամբ, մենք ընդունելի համարեցինք նաև այն հանգամանքը, որ մենք քննարկման առարկա դարձնելու ենք անգամ մինչև այս ապօրինի գաղտնալսումը, նաև նախկինում տեղի ունեցած ապօրինի բոլոր գաղտնալսումների հանգամանքը, նկատի ունենալով, որ մենք պետք է հասկանանք, ինչքանով է մեր պետական ապարատը, ինչքանով է օրենսդրական բազան հիմնավոր եւ բավարար, որպեսզի ունակ լինի ապահովել մարդու սահմանադրական իրավունքի իրականացում այս հարցում առնվազն։ Այս հարցը կապված է, որ հրավիրվելու են Մարտանից հստակ է եւ ԱԱԾՊ-ը եւ Սասուն Փաշտյանը, ԱԱԾՊ-ը եւ վարչապետի կողմամունները նաեւ շոշափել են եւ այն դատավորը, որի մասին խոսում էր այդ զրույցի ընթացքում։ Տրամաբանական է, որ առնվազն այդ ձեր նշված անձին միանշանակ ինչ որ մի փուլում հրավիրվելու են հանձնաժողովի նիստին։ Նաեւ վարչապետը։ Այո, նաեւ վարչապետը Վաղոստանյան։ Ցանկացած սուբյեկտ կապ չունի, ով ինչ մասն է խոսում։ Շնորհակալություն։ Ռոբերտ Քոչարյանը կարող է։